Օտարերկրյա պաշտոնական փաստաթղթերի դիվանագիտական կամ հյուպատոսական վավերացման լեգալիզացման փոխարեն կոնվենցիայի մասնակից երկրի կողմից դրված փաստաթղթի վրա լիազորված մարմնի կողմից դրվում է հատուկ դրոշմակնիկ ապոստիլ, որով վավերացվում է փաստաթուղթը ստորագրած անձի պաշտոնի ստորագրության, ինչպես նաև այդ փաստաթղթի վրա դրված կնիքի կամ դրոշմակնիկի իսկությունը։ Ապոստիլ դրվում է հետևյալ պաշտոնական փաստաթղթերի վրա. Պետական և տեղական ինքնակառավարման մարմինների կամ նրանց պաշտոնատար անձանց կողմից դրված պաշտոնական փաստաթղթերի, Հայաստանի Հանրապետության կազմակերպությունների կամ նրանց մարմինների կողմից դրված փաստաթղթերի, վարչական փաստաթղթերի, նոտարական փաստաթղթերի, դրանք են նոտարի կողմից վավերացված կամ հաստատված փաստաթղթերը, պաշտոնական գրանցումների, հրավերքների, ոչ նոտարական կարգով իրականացված ստորագրությունների իսկության հաստատումների և այլն։ Հայաստանի Հանրապետության արտահայտատության նախարարության կողմից ապոստիլ դրվում է նոտարիատի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն նոտարի կողմից վավերացված կամ հաստատված փաստաթղթերի կամ նոտարի կողմից տրված վկայագրերի, քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմինների կողմից տրված փաստաթղթերի, դատական ակտերի հարկադիր կատարումը ապահովող ծառայության կողմից տրված փաստաթղթերի, դատարանների կողմից տրված փաստաթղթերի իրական օրինակների վրա։ Նախարարության կողմից ապոստիլ կարող է դրվել նաև այլ մարմինների կողմից տրված փաստաթղթերի վրա, եթե դրանց վրա դրված ստորագրության իսկությունը վավերացված է նոտարական կարգով։ Ապոստիլ դրվում է նաև նոտարական կարգով վավերացված փաստաթղթերի պատճենների, ինչպես նաև վավերացված թարգմանությունների վրա։ Այս դեպքում ապոստիլով հաստատվում է համապատասխան նոտարի ստորագրության և նրա կնիքի իսկությունը։ Ապոստիլ դնելու համար կարող է դիմել ցանկացած անձ։ Անձը ապոստիլ դնելու համար Հայաստանի Հանրապետության արտահայտատության նախարարությունը ներկայացնում անհրաժեշտ փաստաթղթերը, դրանց կցելով պետական տուրքի վճարման անդորագիր, ապոստիլով վավերացման ենթակա յուրաքանչյուր փաստաթղթի համար առանձին կամ բոլորի համար մեկ միասնական անդորագրով։ Ապոստիլ դնելու համար պետական տուրքը մուծվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի 900000501636 հաշվի համարով 5000 դրամի չափով։